ո՞ր իրավունքն է խախտվում։ Հիմա լավ ապրելու։ Իր լավ ապրելու իրավունքը խախտված համարող 14-ամյա Հովանեսին հանդիպեցին Արցախի փողոցի 4-րդ նրբանցքի բակում։ Նա կարմիր նվագարկիչը ձեռքին շրջելով Արամ Ասատրյանի «Զուլում են զուլում» երգն էր լսում ու ասում, թե Երանի է տալիս մի քանի մետր այն կողմ անհոգ խաղացող երեխաներին։ Նա մտածում ասում ներնոգ իրանց։ Ոչ մտածելու բան ունե, ոչ մի բան։ Դու շատ մտածելու բան ունես։ 14 տարեկան է տղա ենք, իմ աղբերն է 15 տարեկան, ելնում ենք ես Հովհաննես գործի։ Ինչ գործ ես անում։ Ներ կապ չունի, ինչ գործ ուզում անի, կարևորը փողելնի։ Օրինակ ավտո ներկա բարձել, թափել, պղին ձալումինա, էդի մաքրում ես, ճողում ես։ Հենցի ոչի բան պես փոքր տարիքի չարչարվես, դու է նույնը կմտածես։ Հարցերին կենսապորձ ունեցող հասուն մարդու պես պատասխանող այս փոքրիկն ասում է, թե վաղուց է հրաժեշտ տվել իր մանկական երազանքներին, այսօր միայն երազում է, որ իրեն խնամող սերոշ պապը երկար ապրի։ Քո պաշտպան ով է։ Իմ տատին պապը։ Պրոստի իմ տատիս չկա։ Այսօրնակ ես շատ երազանքներ ունեի։ Սպորտի վերաբերյալ, մասնագիտության վերաբերյալ, բայց հանգամանքներն էս դասավորվեցին, որ դրա բանը չկա, էլ չես կարա։ Երբ խնդրեցինք պատմել իր ընտանիքի մասին, մատնացույց արեց վթարային շենքում գտնվող իրենց կացարանը, ասաց ամաչում է, բայց կուղեկցի տուն։ Ինչ պատմեմ մեր ընտանիքի մասին, հետա ապրելու բանից ծաղերև մա։ Նայմ ես հետա կարծիքը կազմում ես էլ։ Ես կանից հետո այն մարդ ունեզում կխադրա բան ասի, կամ ուրախանա։ Դու որտեղ ես քնում։ Ես չգիտեմ։ Վախտանում չեմ էլ քնում։ Մտածելու շատ բան կա, բայց պիտի մտածես։ Մի չէ պիտի մտածես, որ մի բան կարաս ստեղծես, մի բան անես։ Ես ինչ տղա ունեք։ Չինքը չի պահի դրամար ապեց։ Ես իմ յուղի դաստիարակությունն ունեմ։ Տատի և պապի գյուղական դաստիարակությունը նա ստացել է Տավուշի մարզի Իծաքար գյուղում, Երևանից շուրջ 200 կիլոմետր հեռավորության վրա գտնվող գյուղում մանկությունն ու պատանեկությունն անցկացրած Հովհաննեսն ամառային արձակուրդները կանցկացնի քաղաքում, ոչ թե հանգստանալով, այլ աշխատելով։ Մեզ էլ տենց պաշտոն տան, մենք էլ մեր նստենք, մեր ոտները, ձայները իրար վրա կցենք, նստավորում ենք, մեր տենց չի, պետք է աշխատես, զոհտես, հետո ով աշխատի դա գուտի։ Այդ նա չես աշխատում, ում ես պետք։ Աշխատանքը նա համեմատում է կյանքի համար մղվող պայքարի հետ։ 57-ամյա Վարդուհի տատի կորուստը լուրջ հարված է եղել նրա համար։ Ո՞ր մի բան, որից դու վախենում ես։ Ես կյանքից։ Այդքան մի բան։ Դու կյանքից ես վախենում։ Հա, աշխատանքից։ Էդի կյանքի հետ կլիվ, իմ տատին էլ դենց արայց։ Գնացել է, որ սինդրու քաղի, տանի ծախի էլի մի բանի օգտագործի փողը, գնացել է Քարիվրի ծնի։ Չորրորդ կարգի վթարային այս շենքում չկան կոմունալ հարմարություններ։ Կիսավեր բնակարանների մեծ մասում բացակայում է սանհանգույցը, պատերին մեծ ճեղքեր են, առաստաղները խոնավ ու ճաքճքած։ Առաջին հարկում այս բազմանդամ ընտանիքը բնակվում է արդեն 10 տարի։ Այդ ընթացքում Երևանի 4 քաղաքապետերի հերթափոխը որևէ դրական փոփոխություն չի բերել այս ընտանիքին։ Թղթեր են ուզում ես երկրորդ անգամն է, որ թղթերը դասավորում են կադաստրով, բանը որ պիտի տուն տան, ասին մի չէ վես ամսվա վերջելը։ Սպասում ենք տենակը։ 7 երեխաների մայրը տիկին պայծառն ասում է, թե զրկված են անգամ նպաստից։ Նպաստում ներկապահի ես չեմ ստանա, նոր օր ենք ամցրել։ Չեմ ասում ամուսինը փաստացի քու հետ չգրանցվի, քեզ նպաստ չի հասնում։ Դե ես չեմ կարող մեզ 7 երեխուն պահել, մեզ 7 երեխուն շորկոշ պետքա, պետքա։ Էթվա գործ առավո թել նմա ուժամի գալի, եղած 2-3000 մանեթ, այդ 2-3000 մանեթը ես հաց առնեմ իմ երեխեն ուտի, թե իմ երեխ շորկոշ կնա։ Կիսականդ այս կացարանում ամռան սկզբին փայտի վառարան են վառում։ Վառարանի կրակը վառ պահող Հովհաննեսը, սակայն, թունելի վերջում լույս դեռ չի տեսնում։ Կարող է ժամանակի ընթացքում վառնի, բայց սլը չի վատը, 10 տարի սենց ապում ենք, դետո վերջը լավ լի, էր չուզողն է ես հնել։ Հայլում էչ ես ինք սինց եմ տենում, իմ վիճակն եմ տենում։ 14 տարեկանից, որ ամբողջ որ աշխտես փոքր հասակից, էլ կյանք հումբա պետքը մի ծավի տեր դարլասարի ու տակիս դուսարի։
Լավ կյանքի հույսը կորցրած Հովհանեսը մի ցանկություն ունի՝ հանդիպել, ինչպես ինքն է ասում, մեզանից բարձրերի հետ։ Ասելիք ունի երկրի առաջին դեմքերից որևէ մեկին, միայն թե դեմ առ դեմ։ Բայց միշտ չեմ կարող ասեմ։ Իրան պետք է դնամ իրան ասեմ։ Հանց հետո ինչ ուզում ալնի։ Սովորական մարդ եմ իրաց նման։ Կրոսը իրան լավ են ապրում, ես լավ չեմ ապրում։ Մեր տարբերությունն է դա։ Ինչ ես կարծում, կհանդիպի քո հետ։ Դե, նայած ինքը ոնց է դիքը տրամաբանի, կհասկանա։ Սինենց խաղու պարջ էլի, որում հետ ասես հա հանդիպում են։ Նենց զրույցի թեմայա, որ իրատեղը ես ընեմ, կհանդիպեմ։ Ես մենակ հույսում եմ, որ ինքը ինձ հետ կհանդիպի։ Կոնկրետ ով։ Կոնկրետ կլինի Տիգրան Սարգսյանը, կլինի Սերժ Սարգսյանը, կառավարի չլինի։ Ու մինչ բարձրաստիճան այրերը կարձագանք են, 14-ամյա Հովհանեսի ապագան ուրվագծվում է այս գորշ պատերի ներքո։ Կարող է տեսար, ես գյուղից էլ չեի գա։ Դու ապագան գյուղում ես տեսնում։ Հա, ուրիշ տեղ չկա։ Մեկ էլ ուզնեմ բան անեմ, վայենի սովորեմ, փոքր մահեր։ Աշխատում ես ամիսը 250,000, եթե Ղարաբաղ են տանում ընդես ավիցել աշխատում, որևէ մի բան 300,000 դրամ։ Ամենաբարձր աշխատանքը Հայաստանում է դա։ Հոգսերի բերի տակ կգված այս փոքրիկին ծանր մտքերից ազատվել օգնում է կրկին կարմիր նվագարկիչը։ Դարչնագույն աչքերով տղան միացնում է սև-սև աչքերն ու իր ձևով մեկնաբանում այս երգի իմաստը։ Ասի ոչ թե աչքի սիրունության մար, այլ աչքի տեսնելու մոմենտով եմ ես սիրում։ Այսինքն, իմաստ ասնելա, որ սա աչքերը բաց նայել։ Ոմաշտի կանքը շահել սև սև աչքերը։